Միտարքիր էկզոտիկ կա ստրկության վարկանիշը հայ աշխարհում։ Ստրկության։ Ստրկության, հա։ Հայաստանը զբաղեցել է 57-րդ տեղը, բազմամ որ մեզ մոտ 10,678 ստրուխ կա։ Ստրուկ են համարում նրանք, ովքեր անչափահաս լինելով ուժի թելադրանքով ամուսնացել են, բնականաբար աղջիկներին վերաբերում, սա ոնց որ թե իսլամական և աֆրիկյան երկրների համար է չափանիշը, մարդիկ, որոնք վարկեր են ստացել, չեն կարողան վճարել այդ վարկը, ուրեմն ստիպած կլեն դառնալ բոմժ կամ ինչ-որ մի բան, և դրանք, ովքեր բռնի կերպով ուրեմն մի տեղ աշխատում են։ Ես չգիտեմ տվյալները ով ա ստացել և տվել, ոնց է Հայաստանը հայտնվել ուրեմն ստրկության այդ ուրեմն 57-րդ տեղում, դուք որպես լրագրողներ, եթե նման դեպքեր լիներ, կարող եք բարձրաձայնել, էլի, օրինակ, լինում ա, որ Դաղստանում, Ուզբեկստանում, նույն Ռուսաստանում հայտնում են մի խումբ մարդ, որոնց բռնովի աշխատացնում են, դա հին ռուսական ավանդույթ է, Բոսյակ բառը նշանակում ա հին աշխատը, հետո անշալվարտ է մի հատ բան կա, որ ինքը աշխատում ա միայն ներքին իր հագուստով, շորչ ունի, որ դուրս գա, իրանք կերակրում են, բան են անում, եթե հիվանդանում ա փորձում են բուժել կամ դուրս են գցում, հագուստները տալիս են, նման բան գոյություն ունի առ այսօր, ու Հայաստանում ես չգիտեմ դուք տեղակ եք, թե տեղակ չեք, որ մեր մոտ ուրեմն 11,000 ստրկացած մարդիկ գոյություն ունեն։